Ինչպես արդեն հայտնի էր, Նինոծմինդայի երաժշտական դպրոցի սաները՝ դհոլահարների «Կովկասյան ռիթմեր» համույթը մասնակցեցին Թբիլիսիում կայացած «Մե վար Საქართველո» խորագրով միջոցառմանը։ Միջոցառումը համախմբել էր տարբեր քաղաքներից և երկրներից ժամանած երաժշտական խմբերի, որոնք ներկայացնում էին իրենց մշակույթն ու արվեստը բարձր մակարդակով։ Միջոցառման վերնագիրն էր «Մե վար Საქართველո», այսինքն՝ մենք Հայաստանն ենք։ Ու սա նվիրված էր կաթողիկոսի Իլիա II-ի հիշատակի օրվա կապակցությամբ փառատոնը տարվեց 28 համարներով, ամբողջ Վրաստանի շրջաններից կային, որից թվում մեր երաժշտական դպրոցի դհոլի մեր խումբն էր, «Կովկասի ռիթմներն», որոնք շատ փայլուն ելույթ ունեցան, ստացան մեդալներ, դիպլոմներ ու խորին շնորհակալություններ հայտնեցին մեր խմբին, այնտեղած ղեկավարն է Թամաս Քաջայան, որը ղեկավարն է այս միջոցառման, ու շատ մեծ գոհունակությամբ հրավերք ունենք, արդեն մի քանի ուրիշ տեղեր ունենք, ուզում եմ մի քիչ շատացնել անսամբլը, տեսնենք ոնց կլինի, առաջի դասարաններից արդեն պատրաստ են։ Ես շնորհակալություն եմ ուզում հայտնել մեր տնօրենությանը, երաժշտական դպրոցի, որ ինձ ոչ մի բանով, ոչ տրանսպորտով, ոչ այն սնունդի բանով ոչ մի անգամ չեն մերժել։ Անգամ առավել փող են տվել, որպեսզի ես երեխաներուս կարողանամ և կուշտ տանել, կուշտ բերել, և մեքենան, և տրանսպորտը, և ամեն ինչը ապահովել են, շատ գերազանց։ Շնորհակալ եմ բոլոր մեկեդ և ձեզանից։ Ձեր ստուդիայից էլ եմ ես շնորհակալ, որ հետաքրքրված եք, գալիս եք, միշտ ինտերվյու եք, որպեսզի մեր ժողովուրդը տեսնի, որ մենք չենք նստած ձեռքերս ծալած, մենք էլ ենք աշխատում, անում մեր գործը։ Ու ամենակարևոր, ես ուզում եմ ամեն մարդ, եթե իր գործը անի, ուրեմն աշխարհը և կխաղաղվի, և ամեն ինչ կարգին կլինի։ Է Աստված ջան, փառքդ շատ։ Այս կարևոր միջոցառումը նվիրված էր Վրաստանի կաթողիկոս պատրիարք Իլիա II-ի հիշատակին, ընդգծելով նրա դերը երկրի հոգևոր և մշակութային կյանքում։ Միջոցառման ընթացքում հնչեցին տարբեր ազգերի երաժշտական կատարումներ, որոնք ստեղծեցին ջերմ և հանդիսավոր մթնոլորտ։ გამარჯობათ, 28 მარტს ჩატარდა ქალაქ თბილისში კონცერტი, სადაც მივიღეთ ჩვენ ნინოწმინდის მუსიკალურმა სკოლამ. დავიკავეთ პირველი ადგილი. ძალიან კარგი შედეგია, მოგვეწონა და დიდ მადლობას ვუხდით ჩვენ მასწავლებელს სარუხან კარსლიანს და მუსიკალურ სკოლას. ძალიან მადლიერი ვარ, 28-ში წავედით, 28-ში წავედით თბილისში და იმავე დღეს ჩამოვედით აქა და ძალიან დიდი ფესტივალი იყო და ძალიან მიხარია, რომ ჩვენ ავიღეთ პირველი ადგილი და ძალიან დიდად მადლიერი ვარ ჩვენ მასწავლებელს საროს და მუსიკალურ სკოლას. Նինոծմինդայի երիտասարդ դհոլահարները հանդես եկան փայլուն կատարումներով, արժանանալով հանդիսատեսի բարձր գնահատականին և բուռն ծափահարություններին։ Նրանց տաղանդն ու նվիրված աշխատանքը գնահատվեց մեդալներով և պատվոգրերով, ինչը մեծ ձեռքբերում է ինչպես սաների, այնպես էլ դպրոցի համար։ Հատուկ պարգևատրման արժանացավ նաև վաստակաշատ ուսուցիչ Սարուխան Ղարսլյանը, որի ջանքերի շնորհիվ երեխաները հասել են նման բարձր մակարդակի։ Երեխաներն իրենց խոսքում խորին շնորհակալությունը հայտնեցին իրենց ուսուցչին, նշելով, որ հենց նրա աջակցությունն ու նվիրումն է օգնել հասնել այդ հաջողությանը։